Այսօր իմացա, որ ծանոթներս մեկը, որ երկար դարիներ որպես քարտուղար աշխատած է հայկական հաստատության մեջ, ավելի ճիշտ թեմի մեջ, եկեղեցական թեմի մեջ, այսօր լսեցի, որ գործը սկսած է և գնահատելն է անձնական գործի, այսինքն քրել է, հետևել է, հետապնդել է, ժողովներու ներկա լալ է, դերակիներ պատրաստել է, հրաժարած է և անցած է անձնական գործի։ Իր կամքով չէ այս մեկը, այսին ինքը դարիներ շարունակ ինքզին կտեսած է այդ նախկին գործի մեջ, մինչև վերջերս ըրած իր այդ գործի մեջ, որ ասկային գործ կնկատվի, վճարովի, բայց դարձյալ ասկային գործ է։ Բաճար ըստակ է, ինչու համար ցկերի գործ է, եթե մեկը կսիրե և դարիներ շարունակ իր կյանքեն և իր աշխատանքեն և իր երանթեն դրամատրած է այս գործին, ինչու համար հիմա, երբ այլևս 20 տարի այդ գործը ընելեմ վերջ, գցկե և թեպի անորոշություն ոստումը կկատարե։ Ինչը կմղե իրեն այս բանին, պարակաները, իրավիճակը, նյութական իրավիճակը, ավիճիշտը։ Այսինքն այս անձը հավանաբար իր թեմին մեջ վերջին դղամարդն էր, որ վճարովի աշխատեր և այժմ բիդի իրեն փոխարին է նվազ վճարմով անցմը, նվազ գարողություներով և հավանաբար լեզուն ապոխվի այդ թեմին կրարումներուն, որովհետև անձը, որ գործը գցկ է, այժմ հայրենի կաչատերյակ է, որովհետև լիբանանե կամ սուրիայե եկած է, այսինքն հայախոս գաղութները եկած է, բայց փոխարինող բիդունենա այդ մագարտակի, այդ կարողություներով, թե ոչ պատահական, թե համեստ վճարումով և թե համեստ կարողություներով մեկը պիտի ընդունին այլևս, հավանաբար հոն էր դա վիճակը։ Ուրեմն ինչ կրնանք եզագացնել, կրնանք եզագացնել այստեղ թե լրիվ թեմը, որ այս պրակային տասնյակ հազարավոր հայ բնակիչներ ունի Եվրոպայի մեջ, անուն չիտանք թեմին, կարողություն չէ ունեցած անցմը պահելու և անոր մեկ սովորական բանչը կոացնելու։ Ինչ եղած էր բանչը, բանչը եղած է հավելում, որ շատ բնական պամն է, կարգ մի դեղեր 6 ամիս անգամ հավելում գարնեն, կարգ մի դեղեր եթե կարևոր պամը իրականացնեն հավելում գարնեն։ Այս անցը տարիներ շարունակ կարևոր շատ մպաներ իրականացնել, բայց երբեք հավելում չէ խնդրած, բայց հիմա խնդրած է, որովհետև ստիպված եղած է, կյանքը բարդատրե, որ հավելումի մասին մտածե, որովհետև առանց ադոր պիտի չգնա ապրիլ, առանց ադոր իր կյանքը պիտի դարբեր գենսամագարտակի հասնի։ Ուրեմն գիտնալով անձը, գիտնալով թե ինքը որքան համեստ է, հավատարիմ է և պապկանգատ է, ուրեմն այնպիսի վիճակի մատնված պիտի լար, հասած պիտի լար, որ ստիպված պիտի խնդրեր, մենք խնդրել գսենք, բայց իրականության մեջ ասի իր իրավունքն է, պետք է բան չէ մենք իր իրավունքը, չէ, ուրեմն խնդրանք է հիմակվա ատրությամբ, բայց այնպիսի խնդրանք, որ չէ լուզված և արդյունքը եղավ այն, որ անձը ծկեց այլևս այդ գործը և ասկը գործունցուց, քանի մը 100 յուրո, էվրո այսինքն, դալու փոխարեն ասկը նախնդրեց, որ այդ անձեն մենք հրաժարինք և իր ծառայությունները այլևս ասկը որոշեց, որ ասկը որոշեց, որ մենք այլևս իր ծառայություններում պետք չունինք։ Նույն հարցը ամեն դեղ և արդյունքը պիտի լա անշուշտ, որ որակը պիտի ինա և փոխարեն մարդիկ պիտի կան, որոնք
Te jamana gavur bir lan, te harevansi bir lan, badagan bir lan, mageresayn bir lan. Yevnimiz odar gadanırlar. Aysin barza bez aylevus korzu bir ikale minimumov, nevazakuyunov. Այս մեկը թեմական է սեն կարույցներս։ Նույնն ալ գրկնվի գրտական կարույցներս։ Այն ասիճան, որ ոչ մեկ դեղ այլ, ոչ չունինք դղամարդ ուսուցիչ հայերեն լեզվի։ Նախ հայերեն դպրոցներու, հայկական դպրոցներու վիճակը դարբեր նյութ է, անոր մասին կխոսինք, բայց գրնանք ամբողջ ծիվով հիմա ասել, որ բաքսած է շատ անոնց տիպը։ Բայց անոր գողքին պակսած է նաև դղամարդ ուսուցիչներու կանագը հասնելով կրետ է մեկ ապի մատներու վրա հաշվող անցերու։ Կրնա լալ հալեբի նման կաղոտնը մեկ կամ երկու դղամարդ ունի այլևս հայերեն լեզվի։ Լիպանանը նմանավես։ Մնացյալները բոլորը գիներ են, ինչու, որ մենք գիտենք, որ միջին արևելքի մեջ գիները նվազգը վճարվին։ Եվրոպա, Ամերիկա այդ նվազգը վճարվին, բայց հոն պայքար գա մոդեցնելու։ Եվ քրետե մոդեցած է։ Տարբերությունը կարելի 10 կամ 20 առ 100 մնացած է։ Բայց միջին արևելքի մեջ տարբերությունը դրանալալ 50 առ 100 է։ Դրանալալ գիներուն դրված գումարը որպես ոչինչ է։ Այսինքն որպես օժանդակություն կամ բարապ ժամանակի փոխարեն դրված հատուցում այդ աչքով գնային։ Եթե այդ գումարով ինչպես կարելի է ընտանիք պահել։ Այդ գումարը այդ ամբողջ միջին արևելքի վիճակն է, ասենք։ Բայց մենք նույն բանը ուզեր ենք գործադրել նաև մեր հաստատություններս, այո, որ տեղած ենք նույն բանը։ Արդյունքան է, որ ոչ մեկ արժանի մեկը մնացած է դղամարդ։ Եվ նույնիսկ դիգիններն ալ, դիգինները վաղը միսոր անոնց պահանջներն ալ բիլիշատան, անոնք ալ այլևս ավանդական, սովորական չորս պատերու մեջ ապրող անձը չէ, ոյվ անհատ, դղամարդը լա կամ գին։ Շատ մը պահանջներ ունի, շատ մը բաներ կամ որոնք նյութականի կկարոտին, որ պետք է իրականան, որպեսի անձը հասկնա, որ ինքը գաբրի, մասկը գազմի հասարակության, գոգտակորձե հասարակության ընձերնած ամեն տեսակի հնարավորությունները։ Այս բոլորը նյութականի կկարոտին։ Ուրեմն ինչպես մենք կրնանք այլևս երևակայել, որ գարուցներ բիրնանք, որ պիտի լան ամբիսի մարդիկ, որոնք չեն ստանար պավարար գումար։ Այդ գարուցները ինչպես պիտի կոյադևեն։ Դժվար է, գամ պիտի տատրին, գամ պիտի գրջադվին, վերջին ձար, գամ պիտի օդարներով կրավվին, գամ պիտի զեղծարարություններ լան, այսին ճիշտ ինչպես հետամնաց երկինում մեջ պաշտոններ գտրվին, որով հետև այդ պաշտոններով մարդիկ սովորական ամսական չեն աներ, այլ գնան միջոցներ գտներ զեղծարարության տրամված տգելու համար, այնպես ինչպես որ գիտենք միջին արևելքի որոշ երկինում մեջ և մասամբ նալ Հայաստան։ Ուրեմն հոն պիտի հասնինք, բայց տագավին հոն չենք հասած, բայց ինչու այդ վիճակի մեջ պիտի հայտնվենք։ Ուրեմն ասոր մասին մենք պետք է հստակ քայլեր արդենք, լուզումը վերենք ու կա, միշտ կսենք, որ վերենք կա, ինչու վերենք կա, որև վերեն, վերը կտնվողները իրենց դրամալջատ լակ ունին, այս ամպողջ սենք գարույցը, հնարավորջունները, լծակները, միջոցները, տրամագան սենք հնարավորջունները, այս ամեն իրենց ծերքին տակն է, բայց ծերքեն անդին ունին նաև ուղեղ, որ չէ գրծած կայլ բայլ ժամանակի հետ, հետևաբար ծերքը ինչ պիտ գրնա անել, պիտ գրնա անիչ, որ ուղեղը կտելատրե, բայց կանի որ ուղեղը հին է, տելատրանքն ալ հին գլա, և այս ձևով մենք առիթը կգործենցնենք, և այս ձևով մեր գարուցները գլճանան, գամայանան, գանհետանան, ամեն ինչ կպատահի։ Ժամանակը հասած է, շատոնց հասած է, հիմա ժամանակը անցած է, ինչ կրնանք փրկել, ադոր մասին մտածենք, ադոր մասին քայլեր արնենք, եթե մեզի գետակրե փրկելը, գետակրե մեզի փրկելը, ուրեմն խնդրեմ առաջարկներ տվեք, գրեցեք վարը աստեղ ինչ առաջարկներ կան, և այդ առաջարկները ես
գնամ գարտալ վերուզել ներգացնել օգնեցեք որպեսզի կարողանանք այս միտքերը դարձնել շնորհակալություն